Մի փոքրիկ աղջիկ կար, անունը Կարինա։ Նա ուներ շատ խաղալիքներ, բայց ամենասիրելին մի սպիտակ, փափուկ նապաստակն էր։ Նա միշտ քնում էր նապաստակին գրկած։ Մի գիշեր Կարինան դեռ չէր ուզում քնել։ Նա պառկել էր, բայց աչուկները բաց էին։ Հանկարծ սենյակում մի մեղմ փայլ հայտնվեց։ Տիկնիկը թեթև շարժվեց։ Մեքենան կամաց գլորվեց, իսկ նապաստակը բարձրացավ ու նստեց մահճակալի վրա։ «Կարինա, մենք գիշերը կենդանանում ենք», շնչաց նապաստակը փափուկ ձայնով։ Կարինան չվախեցավ, նա ժպտաց, բայց նկատեց՝ նապաստակը մի քիչ տխուր է։ «Ինչո՞ւ ես տխուր»։ «Ես վախենում եմ մթությունից, երբ լույսը անջատվում է»։ Կարինան գրկեց նրան ուժեղ։ «Մի վախեցիր։ Մթության մեջ աստղերն ավելի լավ են երևում։ Իսկ մենք միշտ միասին ենք»։ Այդ պահին պատուհանից մի փոքրիկ աստղի լույս ներս թափանցեց։ Սենյակը դարձավ տաք, խաղաղ ու ապահով։ Խաղալիքները ուրախացան։ Նապաստակն էլ այլևս չէր վախենում։ Կարինան փակեց աչքերը։ Նապաստակը մնաց նրա գրկում, երկար ականջները փափուկ դրված նրա ձեռքի վրա։ Եվ այդ գիշեր Կարինան հասկացավ. քունը մի կախարդական աշխարհ է, որտեղ իր խաղալիքները ժպտում են ու երազները մեղմ գրկում են իրեն։